Տիգրան, խնդրեմ, եւս մեկ անգամ ներկայացնես միջադեպը եւ կոնկրետ քո պահանջը քննչական կոմիտեից։ Կոնկրետ իմ պահանջս քննչական կոմիտեից նա է, որ ինձ անհիմն տեղի առանց փաստով, առանց ինչ-որ մի մեղադրանք, որ իմ վրա ներկայացված է, չկա, բռնել են տարել ինձ Հավայի, ինձ հարցաքննել առաջին օրը, էլի ոչ մի բան, ոչ մի տեղ չեմ դիմել, որ անհիմն է, երկրորդ օրը որ տարել են, բռնել, ծեծել, հայհոյել, այդ ծեծել է էլի հեչ, եթե հայհոյած չլինեին, այսքան բանը չէր լինի։ Հիմա իրանք պիտի օրենքի մարդիկ են, իրանք օրենքի, մենք իրանցով ենք արխային հելնում էս պետությունումը քայլում, իրանք են մեր պաշտպանը քաղաքի մեջ։ Հիմա բռնում են մեղ մարդուն տանում, բեսպրիդելավարի բռնում տփում։ Աղմուկից հետո փորձել են ձեզ հետ կապվել, գուցե հանգուցալուծել խնդիրը, որպեսզի չհասնի աղմուկը ավելի մեծ չափերի։ Չէ, տենց էլ դրանից հետո, որ մեր բարեկամները եկան, ասան, ինչի եք Տիգրանին բռնել, ասել են, Տիգրանը ձերբակալված է։ Հետո, այո։ Այո, ոնց օրենքը պահանջում է, ոնց որ մարդիկ օրենքով շարժվում են, իրանք իրանց պատասխանը պիտի տան։ Ամեն մարդուն վերցնում են տանում։ Հիմա ես ոնց այդ քաղաքում սրանից հետո ապրեմ, եթե իրանց այն է որ համապատասխան օրենքով չպատժեն։ Էլ դրանից հետո ես որ դե ապրեմ, պիտի վախենալով ապրեմ, էլ ում ա պետք դե ապրելը։ Կարող է այս դեպքից հետո, մի ամսից հետո գան էլի ասին, արի գնանք երկու րոպե զրույց անենք, էլի տանեն տենց տփեն, էլի գանք ստե ասինք, մեզ տարել են տփել, չկարանանք ապացուցենք։ Հիմա ամեն ապացուցել են, կա վկաները, ոնց են եկել վերցրել, ինձ անհիմնը տեղի տարել։ Իսկ ձեր մարմնի վրա կան ծեծի կոշտանման հետքեր։ Դե բժշկական, որ գնացել եմ հիվանդանոց, են դե ասել են, որ գլխի էս ականջիս հատվածում սանջարդել կա։ Արձանագրվել է։ Այո։ Երեկ հարուցվեց խոշտանգման մասով քրեական գործ։ Հա, քննիչը կանչեց, всё, հարցաքննեց, ինչ ձեզի պատմում է։ Այո, ասել ա, գործը ուղարկել ենք Երևան։ Իսկ գործը հարուցելուց հետո նորից բժշկական փորձաքննություն եւ այլն ինչ-որ։ Հա, գնացել ենք, կներեք, դատական բժշկի, քննիչը տարել ա, այո։ Ինչ ա եղել այնտեղ։ Դե բժիշկը նայեց, գրեց, արձանագրեց, всё, գնացինք քննչական։ Արձանագրեց, որ կան մարմնի վրա վնասվածքներ եւ այլն։ Ինձ բան չի ասել քննիչը։ Փաստաբանի հետ է խոսել։ Հա։ Ուրիշ հարցեր կան։ Այո, Տիգրան, դուք նաև դեպքից հետո նաև այն կայքը, որը տարածել էր հաղորդագրություն ձեր միջադեպի մասին, նշել էր նաև, որ կարծեք փորձում են նաև ազդել, գտնել աղբյուրները, ովքեր որ բացահայտել են։ Տեղեկություն ունեք դուք, թե ով է հետաքրքրվել, գուցե ոստիկաններն են հետաքրքրվել, ուզել են հաշվեհարդար տեսնել, ինչ ինֆորմացիա ունեք այս առումով։ Ես մենակ կարամ մի բան մտածեմ, ես էլ անտեղի տեղը չեմ կարա մարդուն մեղադրեմ, որ իրանք տենց իրանց բեսպրիդելավարի պահում են, ինձ նման տենց լիքը մարդկանց տարած կնեն, այ տենց տանջած էլի ասած, էն աստե մի հատ կնիկ կա իմ հետ եկալ ա, ինքն էլ կուզի, իրա տղուն էլ են տարել այ տենց, երեկ ա իմ հետ կապնվել, հա, նույն բաժնում։ Ես էլ այդ կնիկն ա երեկ իմ հետ կապնվել, ասել ա, ուզում եմ ես էլ գամ իմ բողոքից։ Դե չգիտեմ, թող էս կնիկը մոտիկանա իրանց։ Այդ ձեր բարեկամները, որոնց տնից գողություն են արել, ձեր ինչն են, ասում են ինչն են տարել տնից եւ այլն, ինչ կարաք ասել։ Դե ես, որ ճիշտ ասեմ, չեմ, ոսկե են տարել, տենց են իրանք ասում, բայց դե որ ամա ես էլ չեմ ուզում դրանից խոսամ, էլի, որ մի բանի հետ կապ չունեմ։ Ինչքան ժամանակ ա Վանաձորում եք աշխատում։ Մի տարի մի ամիս ա Վանաձորում եմ ապրում, հələ կյանքում ոստիկանություն ոչ ընկածում, ոչ էլ մի անգամ շունս մի աղջիկ պատահական վերցրեց, տարեց, իմանալով որ տեր չունի։ Գնացել եմ, դիմել, ասել եմ, կարաք կամերաներով իրար հետ օգնին, գնանք շունս ճարենք, էդ ա։ Այսքան վաղ տան դեռ ես ոչ ոստիկանությունում ընկած, ոչ ինձ նորմալ որպես քաղաքավարի, որպես քաղաքացի դե ապրել եմ, նորմալ ձևի։ Լավ, միջադեպը այդտեղ այդ օրը ոնց ա եղել, ձեզ զանգահարել են ձեր ազգականները, ասել են, որ իրենց տանը գողություն ա եղել, այդքանի մասին տեղյակ ենք։ Դուք ում հետ եք գնացել այնտեղ և ոստիկանները հենց իրենց տնից են ձեզ տարել բաժին։ Չէ, ես, որ ինձ զանգել են, ասել են, գողություն ա եղել, ես այդ վաղ մեր բարեկամի, այդ աղջկա, այդ մեր բարեկամի աղջկա պապայի հետ էի, մեկ էլ իր երեխու, Արցախ պուրակում, դե Վանաձորում մենա մի հատ այգի կա, կոչվում է Արցախ պուրակ։ Գիտեմ, ահա։ Այնտեղ էիք, զանգահարեցին, դուք գնացիք, հետո։ Հետո այդ դեպքից հետո որ ոստիկանները եկան, ասեցին դուք գնացեք, որ ասեցին բարեկամ, հա, դուք գնացեք, ես եկա տուն, գիշերը զանգեց Կրիստինա, մեր բարեկամը, թե բա ամուսինս նորից գնացել է գործի, պապան էլ տունն ա, կլինի հետս գաս քննչական կոմիտե, որ մենակ չլինի։ Ասել եմ, հա, խի չեմ գա, շուտ ես հագել եմ իրա հետ գնացել ու դեից առաջի անգամից 14-ին գիշերը ասում են, որ մտել ենք, որ Կրիստինայից պիտի քննեին, ասում են, կարաս մի րոպեով գաս։ Գնացել ենք, երկու, ես գնացել եմ զուտ դե, որ այդ աղջիկը իրանց, հա, ինքը իրան քննին, հարցաքննին, պրծին իրա հետ, որ մենակ։ Հա, էդ էլ այդ աղջիկն ա ինձ զանգահարել ասել։ Դեից առաջի անգամ 14-ին ինձ տարալ հարցաքննալ, էլ այդ տենց գուրուբի ձևերով բան, յոգորտ անգամ եմ ու մյուս օրը 3 անց 30 տոլի 40, 15 անց 30։ Տենց եկան, թե կոմոտիկանաս ու տենց տարալ այ տենց վերխը թե հանի, էսա մշակում են քեզ, էսա պրիզնա տարի, բանը դու ես կազմակերպել, ես ասում եմ, եթե ես եմ կազմակերպալ, ապացուցի։ Ես կյանքում տես բան չեմ անելի, որ անող էլ ելնեի, հենա կասեի, տունը մարդ չկա, հետո գնացեք գողություն արեք։ Ես այդքան կազմակերպողի նմանում, ասում ա, ես բոլոր սրբությունները ուսում, երդում պետն ա ասում, որ դու պրիզնատ գաս, ես քեզ դե իշ չոր կհանեմ, էս կհանեմ, ես ասամ, իս ոչ մի ոչ պրիզնատ գալի բան ունեմ, ոչ էլ ես, եթե ինչ որ մի բան կա իմ կոնկրետ իմ անձի նկատմամբ, ես ոչ մեկին ոչ կարա մեղադրիմ, ոչ է կասկածիմ։ Բայց ձեր վրա ի՞նչ նշաններ էին, ասում եք, վերքեր կային։ Դե գլուխս ամեն տեղից ուռած էր, ես իմ, ես առաջի անգամ եմ տես ձեզ կերալ, որ ասիմ։ Ոստիկանները հա։ Ինչի համար։ Ինչի համար էին հարվածում։ Ասում ա, խոսա պրիզնատ տարի, տարել են ծեծել, որ պրիզնատ գան, որ ես եմ արել գործը փակեն գնան։ Ինչի համար ես ինչ իմանամ իրանք ինձ ինչի համար էին ծեծում։ Այդ հարցը իրանց պիտի տաք։ Տիգրան, գիտեին, որ դուք նաև պատերազմի մասնակից Հա, եք։ ինձ դե առաջի անգամ որ խփել են, ասում, լավ ա, չեք ամաչում, մենակ տղուն բերալ եք, ստե անհիմն է տեղը տփում եք, ասում եմ։ Լավ էլ գիտեին իրանք։ Ձեր բարեկամները հետո չգնացին, ասեն, ինչ եք արել, մենք չենք Հա, եկալ ա, մեղադրել, մեր ինչ բարեկամը ասացին։ Կրիստինան եկալ ա, թե ինչ իմ քո Տիգրանին բերած, դե, իրանք է ասել են Տիգրանին կալանավորել ենք։ Դե հիմա ես էլ ուզում եմ իմ, հա, ձերբակալել ենք։ Ինչ իմ քո եկից ձերբակալալ։ Ինչքան ժամանակ է գնացել ձերբակալված։ 11-ի, դե որ общий հաշվես 14-ն ու 15-ը համարյա մի օր դե եմ եղել։ Դե 14-ին գիշերն էլ են տարալ, դե առաջի օրը, հետո 15-ին։